Հայկական արտադրության շուրջ 300 անուն դեղերի 40% արտահանվում է հետխորհրդային երկրներ։ 2005-ի համեմատ դեղերի արտահանման ծավալը եռապատկվել է։ Ոլորտում սակայն շատ են նաև խնդիրները, դրանք այսօր քննարկել են Հայաստանի դեղագործության մրցունակության միջազգային 3-րդ համաժողովի մասնակիցները։ Խնդիրները կարգավորելու նպատակով շուտով կսկսվի դեղերի մասին նոր օրենքի նախագծի քննարկումը։ GMP-ն կամ պատշաճ արտադրական գործունեությունը այն կարևոր չափանիշն է, որի առկայության դեպքում միայն հայ դեղարտադրողը կարող է մտնել համաշխարհային շուկա։ Կան արդեն Հայաստանում մի քանի ընկերություններ, որոնք բավականին մոտ են այս GMP ստանդարտի ներդրմանը։ Սակայն այստեղ նաև հարց կա օրենսդրական համապատասխան դաշտի ձևավորման առումով, և արդեն ձևակերպվել է կառավարության որոշման նախագիծ, հիմնվելով Եվրամիության GMP ստանդարտի վերաբերյալ դիրեկտիվների վրա, և առաջիկայում կարծում եմ մինչև տարվա վերջ կառավարությունն արդեն կընդունի GMP ստանդարտի վերաբերյալ որոշում, որը նաև ասենք կնպաստի համապատասխան օրենսդրական դաշտի ձևավորմանը։